Քրիստոս հարյավ իմերելոց։ Այսօր ավելի շատ ես պիտի Սուրբ գրքից ընթերցեմ, քան խոսեմ։ Նախ այսօրվա առաջին ընթերցումը։ Եսայու մարգարեությունից։ Լսիր երկինք և ականջ դիր երկիր, քանզի Տերն է խոսում։ Զավակներ ունեցա և մեծացրի, իսկ նրանք ինձ անարգեցին, ասում է Աստված։ Եզն իր տիրոջը ճանաչում է, էշն իր մսուրը, բայց Իսրայելը ինձ չճանաչեց։ Ասենք ժողովուրդը տիրոջը չճանաչեց։ Իմ ժողովուրդը ինձ չհասկացավ։ Վայ մեղավոր ազգին, մեղքերով լի ժողովուրդ, չարագործ սերունդ, անօրեն ծնունդներ, թողեցիք տիրոջը, բարկացրիք Իսրայելի սրբին, նրանք օտարացան և հետ քաշվեցին։ Ինչու եք անօրենությունների վրա նոր վերքեր ավելացնում, ամեն գլուխ ցավի մեջ է, ամեն սիրտ տրտմության։ Ոտքից մինչև գլուխ նրա վրա առողջ տեղ չկա, վերքերին, այտուցներին և չարավոտ խոցերի վրա դնելու ոչ սպեղանի կա, ոչ ձետ, ոչ էլ վիրակապ։ Ձեր երկիրը ավերակ է, ձեր քաղաքները հրոտ ճարակ։ Ծանոթ վիճակա, կարծում եմ ծանոթ վիճակա։ Թշնամի ցեղերից ավերված և ամայացած ձեր հողի բարիքները, իսկ ձեր աչքի առաջ օտարներն են ուտում։ Սիոնի դուստր Երուսաղեմը պիտի լքված մնա, պիտի մնա լքված, ինչպես տաղավար այգում, մրգապահների հյուղակը սեխի պարտեզում, ինչպես պաշարման մեջ գտնվող քաղաքը։ Եթե զորությունների Տերը մեզ սերունդ թողած չլիներ, կդառնայինք Սոդոմի պես, կնմանվեինք Գոմորին։ Լսեցեք Տիրոջ խոսքը, ով Սոդոմի իշխաններ, ականջ դրեք Աստծո օրենքներին, ով Գոմորի մարդիկ։ Իմ ինչին են պետք ձեր բազմաթիվ զոհերը, ասում է Տերը։ Ես կշտացել եմ ձեր խոյերի ողջակեզներից, ձեր գառների ճարպը, ցուլերի և նոխազների արունը չէ, որ ուզում եմ, և ոչ էլ այն, որ դուք կանգնեք իմ առաջ։ Ով խնդրեց դա ձեզանից։ Մի շարունակեք կոխոտել իմ գավիթները։ Եթե ազնիվ ալյուրի հաց մատուցեիք ինձ, իզուր է լինելու։ Ձեր խնկերն էլ պիղծ են ինձ համար։ Ձեր ամսամուտները, շաբաթները և տոնական մեծ օրերը ևս անընդունելի են ինձ։ Ձեր ծոմապահությունն ու հանգիստը, ձեր ամսամուտներն ու տոները ատեց իմ հոգին։ Կշտացել եմ ձեզանից, այլևս չեմ ների ձեր մեղքերը։ Երբ աղոթքի համար դեպի ինձ վեր բարձրացնեք ձեր ձեռքերը, երես եմ դարձնելու ձեզանից։ Եվ եթե բազմապատկեք ձեր աղոթքները, չեմ լսելու ձեզ, որովհետև ձեր ձեռքերը լի են արյունով։ Մի քիչ առաջ կարդացվեց այստեղ այս հատվածը։ Այսինքն ժողովրդի, երկրի, ազգի մեղքն է։ Եվ ասում է, երես եմ դարձրել ձեզանից Աստված, չեմ լսելու ձեզ։ Ձեր աղոթքներին ականջներս փակելու եմ։ Բայց շարունակությունը հիմա եմ կարդալու, որ այսօրվա ընթերցման մեջ չի։ Ինչ անի ժողովուրդը այս վիճակի մեջ, ինչպես վարվի ազգը այս վիճակի մեջ։ Լվացվեցեք, մաքրվեցեք,
իմ աչքի առաջ ձեր չար արարքները թոթափեցեք ձեզանից։ Վերջ տվեք ձեր չարագործություններին։ Սովորեք բարիք գործել։ Արդարություն փնտրեցեք։ Փրկեցեք զրկվածին, արդարադատ եղեք որբի հանդեպ, իրավունք տվեք այրուն։ Եկեք խոսենք իրար հետ, ասում է Տերը։ Եթե ձեր մեղքերը արյան պես կարմիր են, ապա ես ձյան պես ճերմակ կդարձնեմ։ Եթե որթան կարմիր լինեն, կսպիտակեցնեմ ինչպես բուրդ։ Եվ եթե հորժար լինեք եւ լսեք ինձ, դուք կճաշակեք երկրի բարիքները։ Իսկ եթե չկամենաք ինձ լսել, սուրը պիտի ուտի ձեզ։ Քանզի Տիրոջ շուրթերը ասացին այս։ Այսինքն, ինչ է այս վիճակի ելքը։ Մեկ ելք կա։ Ետ դառնալ մեղքերից, զղջալ, ապաշխարել եւ բարի ապրել։ Ասում են նայեք, կարող եք ետ չդառնալ, բայց սուրը ձեզ պիտի ուտի։ Եթե հիմա հələ ձեզ չի կերել, ձեզ չի ասել, ձեզ էլ է հասնելու, ձեզ էլ է ուտելու։ Եթե շարունակենք մնալ մեղքերի մեջ։ Շարունակեմ ընթերցումը Եսայուց։ Ինչպես պոռնիկ դարձավ հավատարիմ քաղաք Սիոնը, որ լի էր հավատով, ուր արդարությունն էր բնակվում, իսկ այժմ մարդասպաններ, առաջի քրիստոնյա ազգը։ Ձեր արծաթը փորձված չէ, ձեր վաճառականները գինուն ջուր են խառնում, ձեր իշխանները ապստամբներ են գողերին գողակից, կաշառք սիրող եւ վրեժխնդիր, որբերի իրավունքը չեն պաշտպանում եւ ուշադրություն չեն դարձնում այրիների դատին։ Դրա համար էլ այսպես է ասում զորությունների Տերը, Իսրայելի ամենազոր Աստվածը, վայ ձեզ, Իսրայելի հզորներ, բարկությունն իմ այլևս չի դադարելու իմ հակառակորդների հանդեպ, դատ ու դատաստանով պիտի պատժեմ իմ թշնամիներին, ձեռքս պիտի ձգեմ ձեզ վրա, մաքրելու համար ձեզ քուրայում պիտի այրեմ, մաքրելու համար ձեզ քուրայում պիտի այրեմ, կորստյան պիտի մատնեմ ապստամբներիդ, քո միջից պիտի վերացնեմ բոլոր անօրեններին, բոլոր ամբարտավաններին պիտի խոնարեցնեմ, քեզ վրա ինչպես առաջ դատավորներ պիտի կարգեմ եւ խորհրդականներ ինչպես նախկինում, ու այն ժամանակ դու կկոչվես քաղաք արդարության, քաղաքների մայր հավատարիմ Սիոն, արդարև, նա գերությունից պիտի փրկվի իրավունքով, արդարությամբ եւ ողորմածությամբ, բայց անօրեններն ու մեղավորները պիտի խորտակվեն միասին, եւ նրանք, որ լքեցին Տիրոջը, պիտի բնաջնջվեն միասին, նրանք ամաչելու են այն կուռքերի համար, որոնց հանդեպ սեր էին տածում, ամոթար են լինելու այն դիվապատկերների համար, որ իրենք կերտեցին, խայտառակվելու են այն պարտեզների համար, որոնց ցանկանում էին, լինելու են ինչպես տերևաթափ բևեկնի, նմանվելու են այգու, որ ջուր չունի, նրանց զորությունը վերածվելու է ծեծած վուշի խռիվի, եւ նրանց գործերը կրակի կայծերի, եւ անօրեններն ու մեղավորները այրվելու են միասին, եւ չի լինելու ոչ ոք, որ հանգցնի կրակը։ Չգիտեմ դուք ինչպես, բայց ես շատ նման եմ տեսնում մեր օրերին եւ մեր վիճակին այսօրվա այս ամեն ինչը։ Հիմա այս գիտակցում ենք շատերս, ասում ենք, բայց ասում ենք դե Տեր Գրիգորի մեղքն է։
Կամ էլ էս ինչի են ինչի մեղքն է։ Արեք հələ շարունակությունը կարդանք, այս անգամ Պողոս Առաքյալի այսօրվա ընթերցումը, տեսնենք ում մեղքն է, Տեր Գրիգորն է, թե Պողոսն է, թե ուրիշ մեկն է մեղավոր։ Ինչ էր ասում այսօր Պողոս Առաքյալը։ Այսուհետև մեղքը թող չթագավորի ձեր մահկանացու մարմիններին, հնազանդեցնելու ձեզ իր ցանկությանը, իր ցանկություններին, եւ ձեր մարմնի անդամները որպես անիրավություն գործիք, ի ծառայություն մեղքի մի պատրաստեք, այլ հանձնեք ձեզ ի ծառայություն Աստուծո, որպես մեռելներից կենդանի դարձածներ։ Այսինքն Պողոս Առաքյալը արդեն ինձ է ասում, ազգին չի ասում, անհատին է դիմում, մարդուն է ասում, քրիստոնյային է ասում Պողոս Առաքյալը։ Էլ ես չեմ կարող ասեմ Տեր Գրիգորինն է մեղքը, ես ինձ պիտի նայեմ ստեղ։ Իսկ ձեր մարմնի անդամները արդարության գործիքների ծառայություն Աստծո, որպեսզի մեղքը ձեզ չտիրի, քանզի օրենքի տակ չեք, այլ շնորհքի։ Իսկ արդ ինչ մեղք գործենք, որովհետև օրենքի տակ չենք, այլ շնորհքի, քավ լիցի։ Չգիտեք, թե ում համար որ դուք ձեզ ծառայության մեջ եք դնում, հնազանդության համար ծառայեք, ում որ հնազանդվում եք, եթե մեղքին մահվան է տանում, եթե Աստծո հնազանդությանը արդարության, բայց գոհություն Աստծո, մեղքի ծառաներ էինք, բայց ի սրտե հնազանդվեցինք այսպիսի վարդապետությանը, որը մեզ ավանդվեց։ Արդ մեղքից ազատագրվածներդ ծառայեցեք արդարությանը։ Մարդկայնորեն եմ ասում, ձեր մարդկային տկարությունության պատճառով, եւ ինչպես որ ձեր մարմնի անդամները տվեցիք անօրենության, որպես ծառաներ պղծության եւ անօրենության, նույնպես եւ այժմ ձեր մարմնի անդամները տվեք սրբության համար, որպես ծառաներ արդարության, որովհետև մինչ մեղքի ծառաներ էինք, ազատ էինք արդարության հանդեպ։ Իսկ արդ, ինչ պտուղ ունենք այն ժամանակ, որի համար այժմ ամաչում ենք, որովհետև դրանց վախճանը մահ է, բայց այժմ ազատված մեղքից եւ ծառա դարձած Աստծուն, ձեր պտուղն եք տալիս սրբությամբ եւ նրա վախճանը կյանք է հավիտենական, քանզի մեղքի վարձքը մահն է, իսկ Աստծո շնորհը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ասում է Պողոս Առաքյալը։ Մենք շատ հաճախ խոսում ենք մեղքի մասին եւ պիտի խոսենք, որովհետեւ աշխարհի չարիքի պատճառը մեղքն է։ Բայց մեղքի մասին խոսելիս մենք մեզ ի նկատի չենք ունենում։ Մենք ի նկատի ենք ունենում ուրիշներին, մեզանից դուրս ցանկացածի, բացի մեզանից։ Պողոս Առաքյալն ասում է ձեզ նայեք, ում եք ծառայում, մեղքին, ցանկությանը, թե Աստծուն արդարությանը։ Մեղքի վարձքը մահն է, օրենք է։ Չես կարող մեղքին ծառայել ու կյանք ունենալ, պիտի մեռնես հավիտենական մահվան, Աստծո դատաստանին։ Իսկ Աստծո շնորհը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով, ասում է Սուրբ Առաքյալը։ Հիմա գանք այսօրվա ավետարանին։ Այսօրվա ավետարանն ինչ էր ասում։ Հիսուս շաբաթ օրով անցավ արտերի միջով։ Նրա աշակերտները քաղցած էին եւ սկսեցին հասկ պոկել եւ ուտել։ Փարիսեցիները երբ այս տեսան, Հիսուսին ասացին.
Ահա քո աշակերտները անում են մի բան, որ շաբաթ օրն անել օրինավոր չէ։ Եվ նա նրանց ասաց. դուք չեք կարդացել, թե ինչ արեց Դավիթը, երբ քաղց զգաց նա եւ նրանք, որ նրա հետ էին, թե ինչպես մտավ Աստծո տունը եւ կերավ առաջավորության հացը, որ ուտել օրենք չէր, ոչ նրա, ոչ էլ նրա հետ եղողների համար, այլ միայն քահանաների համար։ Կամ թե օրենքում չեք կարդացել, որ շաբաթ օրերը տաճարում քահանաները պղծում են շաբաթը եւ անմեղ են, բայց ասում եմ ձեզ, որ այստեղ տաճարից մեծ մեկը կա։ Եվ եթե իմանայիք, թե ինչ է ողորմություն եմ կամենում եւ ոչ թե զոհ, ապա դուք անպարտներին չէիք դատապարտի, ուրեմն մարդու որդին շաբաթ օրվա Տերն է։ Ես այս հատվածի մեկնությունը չեմ ուզում, որ ներկայացնեմ ձեզ, այլ ուրիշ բան։ Այս հատվածի խորհուրդներից մեկը, ընկալումներից մեկը։ Մենք հաճախ այս վիճակի մեջ ենք։ Մենք նայում ենք օրենքին։ Մենք ասում ենք, դե ավետարանը կարդում եմ, աղոթքներս անում եմ, պատարագի գնում եմ, այսինքն Քրիստոսի ասած խոսքի համեմատ զոհս մատուցում եմ, բայց Քրիստոս հատվածի վերջում ինչ է ասում, ասում է զոհեր չեմ ուզում, ողորմություն եմ ուզում, այլ ոչ թե զոհ, այսինքն հոգին ուրացած ենք ապրում, գործ ենք անում եւ այդ գործի արդյունքում ուզում ենք, որ Աստված մեզ վարձատրի։ Աստված ասում է, ձեր արած գործ ինձ պետք չի։ Ինձ ուրիշ բան է պետք։ Ինձ պետք է հոգու ընթացք։ Ոչ թե օրենքի տառին հետևել։ Ոչ թե SSS բաներն անել, այլ հոգով եւ ճշմարտությամբ երկրպագել։ Ողորմություն, սեր, գութ, ես եմ ուզում։ Տարիներ շարունակ եկեղեցի ենք գալիս, տարիներ շարունակ ավետարան ենք կարդում, բայց հələ թող մեկը փորձի մեր ուզածից մի քիչ տարբեր մի բան անի։ Քիչ ամնում այդ մարդուն կենթանի տեղում թաղենք։ Եթե ոչ ձեռքերով, գոնե խոսքով հաստատանում ենք։ Բա ուր մնաց ողորմությունը։ Բա ուր մնաց սերը։ Բա ուր մնաց գութը։ Ժողովուրդ ջան, դժվար է։ Այո, դժվար է։ Քրիստոնյայի համար ավելի դժվար է, որտեղ քրիստոնյան տեսնում է երբեմն, որ Աստված օգնում է տեսնել, թե ինչ պիտի անի, ուր պիտի հասնի, ու հետո էլ տեսնում է, որ թե ինքը որտեղ է եւ ինքը ուր է հասել։ Եվ հետո շատ հաճախ այդ տեսնելը մեզ հիասթափացնում է, թևաթափանում, հուսահատացնում է, ասում ենք լավ, այսքան տարի մենք մնացինք նույն տեղում դոփող, մենք հեչ առաջ չգնացինք, մեզանում հեչ սերը չավելացավ, մեզանում հեչ մարդասիրությունը չավելացավ, կարդում ենք, աղոթում ենք ու չենք փոխում։ Որովհետև Քրիստոսի ասացի պես զոհեր ենք մատուցում, այլ ոչ թե ողորմություն։ Գործ ենք անում, այլ ոչ թե պաշտամունք։ Քրիստոս մի բանի համար է եկել աշխարհ։ Ինչի համար։ Մեղքի համար, որպեսզի մեղքը աշխարհից վերացնի, ուրիշ բանի համար չի եկել։ Քրիստոսն եկել է, որ ինքը պատարակվի
իր պատարակով մեղքը վերացնի աշխարհից եւ մեզ կյանք տա։ Իսկ մենք այդ մեղքի հետ աղբերություն անելով ապրում ենք։ Ոնց կլինի։ Մենք այդ մեղքի հետ կռիվ չենք տալիս։ Այդ մեղքը մեզ չի անհանգստացնում։ Ամեն օր ասում ենք մեղավոր ենք, ամեն օր կամ ամեն կիրակի մեղա Աստծու ենք ասում, վայ ինձ, ասում ենք, բայց իրականի մեջ անտարբեր մեղքի հետ ապրում ենք։ Ներքին կռիվը չկա, ներքին պայքարը չկա։ Աստված էլ չի լսելու ասեց, չի բժշկելու, չի օգնելու։ Քանի մեղքի մեջ ենք, իսկ մեղքը մեզ մահվան է տանելու։ Դառնանք, զղջանք։ Աշխարհի բոլոր չարիքների արմատը եւ պատճառը մեղքն է։ Իսկ մեղքը որտեղ է։ Մեղքը փողոցում չի թափառում, մեղքը ստեղ է։ Ստեղից պիտի հանենք մեղքը, որ չարիքը աշխարհից վերանա։ Ստեղից պիտի հանենք մեղքը, որ բարին թագավորի։ Ստեղից պիտի հանենք մեղքը, որ Աստծո շնորհը եւ օրհնությունը իջնի մեզ վրա։ Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի։ Ամեն։